Սեպտեմբերի 10 10 15 4 15 16-ին։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Գ ու հենց ընենց 7 հաղորդաշարի առաջի թողարկումն է։ Նախ պաշտոնական տեղեկատվություն։ Մենք Գ ու հենց ընենց 7-երս Հայաստանի Հանրապետության քաղաքացու պաշտպաններն ենք, ծառաներն ու բարեկամները։ Պայքարում ենք հանուն արդարության եւ խաղաղության համար։ Ինչպես ասում էր Մարկոս Տուլիոս Ցիցերոնը, այն տունը, ուր գրքեր չկան, նման է հոգուց զուրկ մարմն։ Վերջերս մեր զաբորալպստման բաժին ահազանգ եղավ, ըստ որի Երևան քաղաքի Սրբափողոցի վրա ոմն անձինք ցուցաբերում են տեռորիստական վարքագիծ։ Մենք արդեն ստեղ ենք լինելու, մեր ակցիաները ստեղ ենք անելու։ Եվ ինչպես ասում էր Յունոսկե Ագուտագավան, մարդու կյանքը նման է լուցկու տուփի, նրան վերաբերվել լուրջ ծիծաղելի է, վերաբերվել անլուրջ վտանգավոր։ Մասնակիցներին տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Այդ իսկ պատճառով պատշաճ կերպով ծառայողական պարտքը կատարելու մեծ նվիրումով մեր ոստիկանական թիմի անդամները պոկեցին իրենց հաստ հետևը կանգնած տեղից եւ խռիկ տալով իջան Սրբափողոց, նույն ինքը Բաղրամյան։ Ոչ, այստեղ ենք պահանջում։ Որպեսզի ինքնամոռաց պաշտպանեն քաղաքացիների եւ պատկան մարմինների անվտանգությունը։ Հասնելով դեպքի վայր, այնտեղ հայտնաբերվել են սևազգեստ մայրեր, որոնք խիստ սարսափեցրել են մեր աշխատակիցներին, քանի որ նրանք իրենց մոտ ունեին սուր կտրող գործիքներ, կոշիկ, թաշկինակ, A3 ֆորմատի թուղթ, բարձր ձայն, անձնագիր։ Չեմ գնալու, չեմ գնալու, չեմ գնալու, ստեղ եմ գնալու։ Մեզ խփում եք, մեզ քաշում եք։ Ինչպես նաև զենք զինամթերքից թափանցիկ տոպրակ, բաճկոն, դրամապանակ, կոճակ, աջ և ձախ ձեռք, տան բանալի։ Բայց քանի որ Արիստոտելն ասել է, որ քաջ է կոչվում նա, ով անվախ քայլում է դեպի մահը, մեր հմուտ ոստիկանները երկնքից ուժ և հրաման են ստացել, խիզախել են կազմակերպել օպերատիվ աշխատանք։ Շարունակում ենք ներկայացնել ոստիկանության ստորաբաժանումների աշխատանքը, որի գործունեությունը առանձնահատուկ համարելն էլ քիչ է։ Հələ մի հատ թաղեն։ Որի շնորհիվ կասեցրել են սևազգեստ տեռորիստների հետագա քայլերը, և մեր քաղաքացիները այսուհետ փրկված են չարիքի ճիրաններից։ Անամոթներ։ Տեռորիստները մի մայթից տեղափոխվել են դեմի մայթ։ Հետաքննությունը շարունակվում է։ Նախագահի նստավայրի մոտ։ Նախագահականի զաբորներ, մորից էլ սուրբ եք մեզ համար։ Մեր եթերաժամը մոտենում է ավարտին, իսկ դուք կարող եք դիտել եւս մեկ տեսանյութ որպես նախորդի շարունակություն։ Ինչի համար էլի։ Շան տղա։ Երբեմն մարդիկ երբ հայտարարություններ Եվ ինչպես կասեր Գալուստ Սահակյանը, Բարլուս, այսօր մեր հասարակությունը ըստ ունեցվածքի բաժանվում է երեք խմբի։ Մի մասը այդ պորչ խավն է, մյուս մասը աղքատ մարդիկ են, իսկ մնացածն էլ այն մարդիկ են, ովքեր մեռնում են վատ պայմաններից, սովից կամ ցրտից։ Դրա համար այս տարի մեր կառավարությունը սոցիալապես անապահով մարդկանց աջակցելու, իրանց ապրելու համար տրամադրել է 170 միլիոն 50 հազար դրամ։ Ոնց հասկացանք, մեր կառավարությունը այդքան էլ չի հասկացել, թե որն է սոցիալապես անապահով անձը։ Սոցիալապես անապահովները էս մարդիկ չեն, էս երեխեքը չեն։ Շատ լավ եք արել, շատ ճիշտ եք արել, որ մի կոպեկ այդ փողից իրանց չեք տվել, որովհետև սոցիալապես անապահովները այդ ձեր երեխեքն են, որովհետև լավ համարներով ավտո չունեն, քիչ ունեն, 6 հատ, 16։ Այդ ձեր կնիկներն են, որ ատնառազվի նորկից շուբեր ու բրիլյանտներ չունեն։ Հազիվ են քեֆերին ծերը ծերին հասցնում խեղճերը։ Անապահովները դուք եք, որ մեծ բիզնեսներ չունեք, կամ էլ ունեք, բայց բիզնես ունենալու իրավունք չունեք։ Չէ, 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 բիզնես չկա, ես բիզնեսով չեմ զբաղվում։ Չէ, չէ, ես բիզնեսով չեմ զբաղվում։ Ես բիզնեսով չեմ զբաղվում։ Ես բիզնեսով չեմ զբաղվում։ Դրա համար այդ 170 միլիոն 50 հազարը վերցրեք, բաժանեք իրար մեջ, յոլա գնացեք, մինչև էսքանի վախտը օդ շնչելու համար հարկ մարկ տանք։ Դուք էլ ապրեք մի քիչ, մեղք էլ եք արա, կարող ա սովածել եք քնում մեկ-մեկ։ Եթե հա, ձեն հանեք, ճաշարան բացենք ձեր համար, եկեք հաց կերեք։ Հենա մեր էներգետիկ համակարգի պաշտոնյաները հենց տենց էլ արեցին։ Օրինակ չեք կարող վերցնեք։ Մարդիկ առանց ամաչելու եկան ասին, որ մեր մուծած ստոկի փողով իրանց Lexus Mers կորցրել են այդ փողը։ Մենք էլ հասկացանք իրանց, մտանք իրանց դրության մեջ ու հեսա տալու ենք բերանները ջարդ, կօգնենք, փողը կտանք։ Ասենք ամսական 9000-ի փոխարեն 13-15 հազար կտանք։ Մի ամսում կջրվի կեթա այդ։ 250 միլիոն դոլարի պարտքը։ Ղեկավարության կարծիքով սպառողները պետք է վճարեն նաև աստղաբաշխական թվերով իրենց վարձակալած Lexus-ների, Mercedes-ների համար։ Տրանսպորտային միջոցների վարձակալության վրա կազմակերպությունը 2014-ին ծախսել է 97 միլիոն դրամ։ 80 հազար աշխատավարձով ես չեմ կարող տեղավորվել այդ ամեն ինչի մեջ։ Ոչ թվերին ենք տիրապետում։ Եթե էներգետիկ համակարգը սնանկանում, այդ էներգետիկ համակարգի ղեկավարները ինչի՞ չեն սնանկանում, այդ ո՞նց են իրանք տենց մեծահարուստներ դառնում։ 2012-ին միայն 230 միլիոն դրամ է ծախսել հեռախոսային ծառայությունների համար։ Այդ որ ասում եք թալան է, տարել են, ոչ էլ այդ թալանին ենք տիրապետում։ 2014-ին կապի ու այլ հաղորդակցության ծառայությունների վրա կատարված ծախսերը որոշակիորեն նվազել են, հասնելով 203 միլիոն դրամի։ Այս փողը մտել այդ մարդկանց գրպանները, հիմա էլ ուզում են ժողովրդի գրպաններից այդ փողը հետ վերադարձնել։ Անհրաժեշտ է հետևել կանոնակարգ օրենքին։ Հարկ եք սրան։ Բայց այն Lexus-ների պահը մեկա տարօրինակ ա։ Նավ առնեք, նավով ֆրֆռայք, ավելի թանկ ա տենց նստում, ոնց հաշվում ես։ Ու вообще մարդ ինչքան էշի տղա պտի լինի ու ինչքան նախագահականի զաբոր պաչող պտի լինի, որ ամեն սեզոն նույն բանի համար ավելի թանկ վճարի, բայց իրա հետևը տան դիվանից չհանի, ալարի հանի, հավես չանի հանի, իրան պալոս չլինի, որ հանի։ Հո դուք ոչխար չեք արա, հելեք բերաններին թափ տվեք։ Համ էլ հազար ու մի ձև կա։ Նախ այդ անդեր շրջիկները քթներիս տակ դրած են։ Մի օր մի հատ հանցագործ ծանր բանով խփի, էլ քթներիս տակ դրած չի լինի։ Հետո էլ ցանցի տնօրենները իրանց ջեբից կհանեն այդ փողը, ավելի ճիշտ ձեզանից գողացած փողը, ու կդնեն տեղը։ Ոնց ուզենան, տենց գրեն։ Ու вообще, տիկին Հրանուշներ, կարող եք մի 1000 դոլար դնեք մեր բանկերը։ Բանկերում փող գա, բանկերը հզորանան, տնտեսությունը զարգանա, այդ անտեր հոսանքի փողն էլ տանք պրծնենք։ Հայաստանում ներդրում երբևիցե արել եք։ Թե չէ մարդ էս երկրում ապրելու համար պիտի լիսկամինատր լինի, կամ գոնե լիսկամինատրի տղա։ Չնայած խի եք սենց ագրեսիվ, հիմա տղա ա, սոված ա եղել, խանութից պեչենի ա գողացել, դրիք սարքիք հանցագործ նարկոման։ Քո երեխա չունես, քո երեխա կռիվ չեն անում։ Մարդու վարկաբերք համար խելքդ քոնը չի։ Տղա ա, կռվար արա։ Լսեք, Բուդաղյան։ Բայց ոչ նարկոման ա։ Զարուհի Փոստանջյանը իր այս հայցը հայցադիմում է ներկայացրել, ըստ որի հետևանքով պարզաբանվել է եղած չեղած խոսացողը ու հանգամանքներ։ Ըստ էության դրանից հետո նախորդ անգամ։ Ու քանզի չի կարելի ըստ դիմումի սիրել մեկին, քանի որ 6 անգամ է լինում այդ ամեն ինչը։ Այսինքն դու ներքին Ուտեմ մռութդ։ Ոստուրիկի տղեն մեռնել դուրս կգա։ Իսկ այդ հարցը ժողովրդին տվեք։ Ժողովուրդը հաստատ անկեղծ կպատասխանի։ Ու ընդհանրապես ում մտքով կանցներ, որ մենք կափսոսայինք նրա համար, որ Հայաստան տեղ մի հատ նորմալ ռագատկա կրակող չունենք։ Այդ արվեստը սովորել ա պետք։ Հայկոլ, այդ գրանատամյոտս դու, հեսա գալիս եմ։ Բաժանորդագրվեք մեր էջերին, ես թռա։ Ես պետք է մլիցա դառնայ։ Հա։ Հա դուք ոչխար չեք։ Չարիք հավրես։ Լուսամուտ բացես, Հայկո։ Թե չէ կբռնեմ կտանեմ։ Շորտիկով խի ֆորմա չկա իրանց հիմա։ Մլիցա հոգի։ Տղա ջան, անջատի կամերատ, ֆուրաշկես կհագնեմ կբռնեմ։ Հա, լավ, սպասի ասեմ, սպասի։ Դեմի սենց դնեմ։ Տերորիստները, տերորիստները մի մայթից տեղա, փո։ Տերորիստները մի մայթից։ Բավիլոն։ Հա ու մեկ էլ հաղորդումից հետո անպայման ձեր հեռախոսներում գրեք, որ չմոռանաք։ Մայիսի 27-ին ժամը երեկոյան 7-ին Ազատության հրապարակում հանրահավաք ընդդեմ լուսի թանկացման։ Skin and bones, we've lost our